Հայաստանում Hayastanum ուրեցոր երկրի վիճակը վատանում է։ Ապրիլը դարձել է շատ դժվար, երկրում համատարած աղքատություն, գործազրկություն է տիրում, թանկացումներն էլ հասել են գագաթնակետին, բողոքում են քաղաքացիները։ Գնաճը գուցե այնքան սարսափելի չլիներ, եթե դա ուղեկցվեր հասարակության եկամուտների ավելացմամբ, սակայն եկամուտների ավելացման մասին խոսք չկա։ Ստիպած եկել եմ գողություն անեմ, բայց չանեմ, ավելավա կուշտ մեռնեմ, քան թե սոված։ Կնոջ խոսքով իր կյանքի 83 տարվա ընթացքում այսքան անելալելի վիճակում չի եղել, ասում է, այսպիսի թանկացում մեկ էլ հայրենական պատերազմից հետո է եղել։ Կինը չի կողմնորոշում իր 1000 դրամը ինչին տա։ Տանը 5 մարդ է ապրում, ամեն մեկը մի պատվեր է տվել։ Մի ձեթ են կառնեմ կաթացնում ենք, ասում այ մամա ձեթ կտակը բայ շարիտը կվառնի։ Ստիպած իմի պտիցուն կես լցեմ գնամ գողություն անեմ։ Հա, բայ չանեմ։ Թանկացումներից են բողոքում Հայաստանի բոլոր քաղաքացիները։ Նրանց խոսքով ամեն ինչ կրկնակի է թանկացել։ Խանութից խանութ են գնում 10-20 դրամ խնայելու համար։ Կոպեկը կոպեկի վրա դնելով 1-2 մթեր գնելուց հետո դատար գրպանով նրանք զայրույթ են տուն տանում։ Թանկացումներ ամեն օր եմ նկատում, աչիկ ջան։ 300։ Ինչն է թանկացել։ Ամեն ինչը։ Ձեթը, ձուն։ Չգիտեմ հայտարարություն ա ուղակի։ Ինչ կա ուտելու, ինչ ունենք։ Սմետանը ցանգանում է, այս ցանգանում է, այն ցանգանում է, ոնց կարելի ապրել։ Սա կյանք չի։ Ահա որ լույսը բացվում է, հաջորդ առավոտ գալիս ենք, տեսնում ենք արդեն ահա որ ցանգացել է։ Գնաճի ակտիվացումը Հայաստանում նոր չի սկսվել, այդպես է դեռևս անցած տարվա վերջից։ Այսօր էլ գնաճը շարունակում է պահպանվել ու գրոհել ապրանքային շուկաները։ Թանկացումների շղթան բավական ընդգրկուն է, սկսած ընդամթերքից, վերջացրած ոչ պայնային ապրանքներով ու ծառայություններով։ Դրամն էլ շարունակվում է արժեզրկվել։ Մարդիկ բողոքում են չբարձրացող աշխատավարձերին զուգահեռ, թանկացումները իրենց կյանքը շատ են բարդացնում։ 95,000 ստանում ես, մինչև կոմունալ ես, ես թանկություններն էլ բարձացել է։ Ու չգիտեմ ինչի ցակավազ զուն ես քո միանգամից 90-85 դրամ։ Ինչ ասեմ, ամեն ինչն է թանկացել է։ Օրինակ, որոնք դրա շատ է թանկացել էլի։ Կարակը, ձեթը, ամեն ինչ էս հանգացել այս ջան, այնքան որ հազիվ ենք ասում։ Բավականին բաներ նկատել եմ ու կարծում եմ ոչ միայն ինձ համար, մնացած քաղաքացիների համար հիմա շատ ցնցկրիտիկական ժամանակահատվածն է, որ մարդիկ էլ չեն կարողանում մտածել ապագայի մասին, ուղղակի մտածում են այսօրվա աշխատանքի մասին։ Երկրորդ Ղարաբաղյան պատերազմում Հայաստանի պարտությունից հետո հայ հասարակությանը երկար ժամանակ է հարկավոր ոտքի կանգնելու համար։ Բազմաթիվ ապրանքների, մասնավորապես ընդամթերքի գների բարձացումը ուղիղ հարված է հասնում առանց այն էլ սոցիալական ծանր պայմաններում ապրող Հայաստանի քաղաքացիների գրպաններին։ Մարդիկ մնացել են իրենց հոգսերի հետ մերմենակ, նրանք ամեն օր առերեսվում են իրենց սոցիալական վիճակի վատացման և աղքատության խորացման փաստի հետ։